Ամեն սպասված ուղիղ եթերը մարտի 11-ին Լոս Անջելեսի ժամանակով առավոտյան ժամը 10-ին կայանալու է վերջապես այստեղ խմբուկները կգնան հեռավարությունը կլինի եւ մի լավ երաժշտություն միգուցե մեր օպերատորը կգնի Էս այսպես Մարտին ահագին առիթներ ունեցանք բարձվում է ու դեռ մարտը չի վերջացել չնայած Շնորհավորելու ենք բոլոր մարտի ծնվածներին Մարտի 8-ին մեծ շուկով նշեցինք, կարծես այդքան շնորհավորանքներ ստացա, թե իմ, թե Լիլիթի, թե Մարտի 8-ի արդով չկարողացա անձամբ բոլորից շնորհակալություն հայտնել, այդ իսկ պատճառով մտածում եմ ուղիղ եթերից լավը չկա, կհանդիպենք, կասենք, կխոսենք, իրար հետ գոնե ինչ-որ ձևով կշփվենք, կապի մեջ կլինենք, ժամանակը կանցկացնենք, այդ էլ մի հուշ կմնա, այս տարվա ուղիղ եթեր, այս տարի ուղիղ եթեր արել եք էլի Արած կլինի, ըստ օրի շատ զբաղված ենք, առավոտյան ժամերը հատկապես խառն ենք լինում, ուղիղ եթերի հնարավորություն չի լինում, բայց որ ասում եք հարը փեշիցս թափել եմ, վաղվա առավոտյան բոլոր գործերը մի կողմ եմ հրել, այնպես որ հավաքվելու ենք հեղինե Cooking Show in Armenian ալիքում, ուրիշ ալիքներ չգնաք, ես կողմ եմ կողմ, դռները չշփոթվեք, ուրիշ տեղ չգնաք, 9-ին մայրիկ ալիքում բլոգ եք դիտելու, միգուցե դիտողները 10-ին Խորհրդարանում հանդիպում ենք, ուտում խմում, իրար շնորհավորում ենք, վաղուց չենք տեսել, կարոտներս առնում ենք, 11-ին կամ 12-ին էլ ռուսականում մի համեղ բան եմ ձեզ հյուրասիրելու, հիմա պատրաստում եմ, տենց մենյուա լինելու վաղը, այնպես որ դուք էլ ձեր գործերը, կարևոր գործերը կվերջացնեք, մեզ մոտ առավոտյան ժամը 10-ը, հիշեցնեմ, զգուշացնեմ, մարդ ես, մենք ժամերը առաջ ենք տվել մի ժամ, այնպես որ առաջ Հայաստանի հետ ոնց որ համահունչ գնում ենք, ասենք մեզ մոտ առավոտյան 9-ը, Հայաստանում երեկոյան 9-ներ, էլ էդպես չի անցան այդ ժամանակները, մեզ մոտ առավոտյան 10-ը, Հայաստանի երեկոյան 9-ը, վստահ եմ կոմենտներում Տաթևիկ Մայլյանը կամ գերազանցիկներից ինչ-որ մեկը կգա, կդնի Ռուսաստանում ժամը քանիսին, Հայաստանում ժամը քանիսին, Ֆրանսիայում, Լորի Փամբակում, մի խոսքով հուսով եմ ինչ-որ մեկը այդ բարդ հարցը կլուծի, կարևորը իրար կհանդիպենք, կասենք, կխոսանք, կարոտներս կառնենք, դրանից կարևոր էլ ինչ կա, դուք կոմենտներում ավելացնում եք, ոչ մի բան չկա դրանից կարևոր, Լիլիթս եկավ, Մեկ էլ երեխեքն են ամենակարևորը մեր կյանքում, իրան սիրում ենք, խնամում ենք, փայփայում ենք, ներում ենք, ինչ ուզում են անում են, լռում ենք, այդպես, վերջ վաղը հանդիպում ենք, ասենք խոսենք, կտեսնվենք, կանչում է ռուսականի ուտեստը.